Տաշիրի տարածաշրջանի դաշտադեմ համայնք հասնելու միակ ճանապարհը դաշտերի միջով է։ Գյուղ հասնելու հենց այս տարբերակն են առաջարկում ճանապարհին գյուղատնտեսական աշխատանքներով զբաղվողները։ Դաշտադեմի հիմնական ճանապարհից գյուղացիները նախընտրում են չոք տվել չափազանց վատ վիճակում գտնվելու պատճառով։ Ժանգոտած վահանակը հուշում է. Մտնում ենք դաշտադեմ։ Գյուղում մեզ դիմավորում են կիսականդ տները, ավիրված ճանապարհներն ու համայնքապետի աշխատակազմի քարտուղարը, ում օգնությամբ էլ հասնում են գյուղի ծայրում գտնվող խարխլված երկհարկանի տան բակը։ Չբնակեցված այս տունը գյուղի գյուղապետարանն է։ 31 ընտանիք ու 130 բնակիչ ունեցող դաշտադեմը 4 տարի է ղեկավարում է ՀՀԳ-ական Մարինե Խռոյանը։ Վերջինս վստահեցնում է. Պաշտոնավարման ընթացքում փորձել են որոշակի խնդիրներ լուծել։ Խմելու ջրի հարցը հնարավոր է եղել հոգալ, իսկ ճանապարհների դեպքում ստիպված են եղել բավարարվել միայն փոսերը փոքրացնելով։ Որ նոր եմ ընտրվել համայնքի ղեկավար, հենց առաջի տարվանից էլ համայնքի կողմից գյուղացիների օգնությամբ ճանապարհը ահավոր վիճակ էր, մնաց էր, որ երևի մի փոսը, կարելի ասել մի 3-4 մեքենա գրունտավոր, այսինքն մեծ քարեր ենք լցրել, այդ կարգի փոսեր ունենք, ու տենց ճանապարհը մի քիչ հարթեցրինք, հիմա մեր գյուղի առաջնահերթ խնդիրը դա ճանապարհն է։ Շրջկենտրոնից 10 կիլոմետր հեռու է, դուք հենց որ Տաշիրից մտաք արդեն, որ թեքվում եք մեր գյուղ, տեսաք հենց ընդեղից էլ մինչև մեր գյուղ արդեն քանդված ճանապարհը։ Գյուղում քիչ թե շատ տարբերվող միակ կառույցը դպրոցի շենքն է, թեև այն կառուցվել ու ինչ նպատակի է ծառայել, ոչ ոք արդեն չի էլ հիշում։ Դպրոցի հազար ու մի հոգսերի թվում տնօրենը նշում է թե վերանորոգման, թե ուսուցիչների պակասի խնդիրը, որը տարիներ շարունակ չի լրացվում։ Միշտ մրցույթ հայտարարում ենք, բայց դեռ մասնակցություն չենք ունեցել։ Միակ մասնակցություն ունեցել ենք 14 թվականին, չէ՞, մաթեմատիկայի առարկայի ուսուցիչ ենք ընդունել, որ մրցույթով անցել է որպես հիմնական աշխատող։ Մնացած առարկաներից օրինակ հայոց լեզուգրականություն, շախմատը, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն և այլ առարկաներից մենք ունենք թափուր ժամեր, որոնք որ լրացվում են ողջ մասնակիցների կողմից։ Հսկա այս շենքում սովորում է ընդամենը 12 աշակերտ։ Դասարաններում աշակերտների թիվը տատանվում է 1-3-ի սահմանում։ Մի քանի տարի է դպրոցը նաև շրջանավարտ չի ունեցել։ Վերջին զանգը դաշտադեմի դպրոցում վերջին անգամ հնչել է 2009 թվականին։ Վաստակաշատ ուսուցչուհի Ինգա Զաքարյանը, որպես դպրոցի գործունեության ամենալավ տարիներ, հիշում է 90-ականների սկիզբը, երբ երկլեզու ուսուցումը իրականացվող դպրոցում սովորել է շուրջ 200 աշակերտ։ Ամենամեծ թիվը աշակերտներին եղել է 89 թվականից մինչև 92-93, հետո արդեն ուժ ժողովուրդ սկսել են քոչը մոտ տվեց գնալ ու թիվը նվազել է աշակերտների։ Գյուղը չունի հիմնական գործող բուժկետ, խանութ, մշակույթի տուն, մանկապարտեզ։ Գյուղի գերխնդիրը, սակայն դաշտադեմցիները շարունակում են համարել ճանապարհը։ Լոռու մարզպետարանից խոստացել են, 2016-ին գյուղ տանող հիմնական ճանապարհը կբարեկարգվի ու գյուղացին կարողանա գոնե ազատ տեղաշարժվել։ Գայանե Սարգսյան, Տիգրան Բարսեղյան, Երկիրն Այսօր, Լոռի։